Այն ժամանակ, երբ որ դու ես սովորում Բրյուսովում, Բրյուսովը բավականին Բրյուսով է եղել։ Լուստնյակի։ Իմ հյուրն է, իմ առաջին հերթին ընկեր, top model։ Top Լուսնյակ։ Մի րոպե, top Լուսնյակ, գեղեցկուհի, influencer։ Իմ ընկերը Լուսոն, այսինքն նույն Լուսնյակը, Ռոնալդո։ Չէ, որ պրոֆեսիոնալն ես ի՞նչ գործ ունեմ ընդ։ Ումնապի Լուսնյակ կա։ Ինձ անգրագետ նա։ Ու նայմա դեմքիս, չի հասկանում, որ դա ես եմ։ Դու ասացիր, որ ուզում ես դառնալ իրավաբան, ճիշտ է։ Իրականում ես ուզում եի դառնալ լուրջ աղջիկ, չի ստացվել։ Հիմա Լուսնյակը կդառնավ, դու տենց էլ կմնաս մեկ։ Կարող է դիդեր դի սուխո ինձի գնամ ստեից։ Այես նյամնյանյա։ Ոճո։ Դու ավախ քեցես գոլը ռեխոն, թե ի՞նչ ես անում, ո՞նց ես անում։ Խաղում, ես բաները գոլ եմ մտնում։ 100 օհ։ Դու ինքեր ունես։ Դե չգիտեմ, օրը գիտի։ Հա, ոչ մի օրը գիտի, հա։ Ինչ բլինչիկ սարկում ես։ Չէ, ես ոչ մի բան չեմ սարկում, մենակ լավ սկանդալներ եմ սարկում։ Սկանդալ։ Հարգելի տիկիտակայիստներ, հարգելի հետևորդներ, բարի երեկո, այսօր մեր հերթական հաղորդումն է եւ իմ հերթական հաղորդման հյուրն է արաբական պարուհի, ինչ ես ասում։ Պորտալարուհի։ Պորտալարուհի։ Այո, իրականում պորտալարուհին շատ տաղանդավոր կատակ էր, բայց իմ հյուրն է իմ առաջին հերթին ընկեր, top model։ Top Լուսնյակ։ Մի րոպե, top Լուսնյակ, գեղեցկուհի, influencer, հաղորդավար, այդ բանը դու հաղորդավար։ Հաղորդավար, ասել եմ, всё։ Всё։ Ուզում եի ֆանտաստիկ ներկայացնել իմ ընկերը Լուսոն, այսինքն նույն Լուսնյակը, բոլորդ գիտեք իրան Լուսնյակ, որտեւ դու գիտեք, չգիտեմ, մի քանի տարի, իսկ ես Լուսոյին գիտեմ արդեն 220 տարիներ, այնպես որ Լուսնյակ։ Դրա համար դու դասնես Լուսո։ Ես կլաս խաղացավ չեմ ձեր փոխանցել։ Լուսշանցա։ Լուս ջան, բարևեթ։ Շնորհակալություն, որ եկել ես իմ հաղորդման հյուր։ Ես վստահ եմ, որ մեր հաղորդումը կլինի լավագույններից, որտեղ դու ես իմ հաղորդման հյուրը եւ մենք ենք այս հաղորդման ոնց որ ես։ Ես կկրեմ քեզ։ Սկսենք կրեմ նարցիսիզմ։ Ո՞նց ես պատկեր նարցիսին կրելուց։ Լուս ջան, ես էլի։ Բայց պարզ միրը պետք կրվելուց բացի ասեմ, ես քանի որ մենք ունենք ադատ, ով որ պարտվում է 10000 ՀՀ դրամ նետում է այն ջեքփոթի ամանի մեջ, ջեքփոթը մենք քաղակում ենք։ Ես պարտվում եմ, ինձ տարսեն 50000 դրամ։ Ուրեմն ես 10000 դրամ նետելու եմ ընդ որպես ջենթլմեն, 50000 որպես կրվող նետելու եմ դրամապանակի մեջ կամ քարտին Լուսոյի։ Ասեմ 60000 դրամ ու մինուս եմ այսօր ծնկ, 60000 դրամ, ես այսօր ջենթլմեն եմ, կրեմ թե կրվեմ, ես եմ նետելու եւ ես աշխատող տարբերակ եմ, այո։ Այո, աշխատող նարցիս եմ։ Լուս ջան, ապրես որ եկել ես, բայց ես պատրաստ եմ քեզ ֆուտբոլային մարտահրավեր նետելու։ Ես խաղամ իտալական ակումբով, որտեղ հակել եմ այսօր Յուվենտուս ամենասիրելի իմ մարզակումբի վերխը, Նուհուդին ասում, ասա ի՞նչ են ասում, դու ասա, դու գիտես գլամուրը բարերը։ Դե ես էլ տեսնում ես Լիվերպուլ։ Դու հա դու Լիվերպուլի պլեչիկներով ես, այո։ Անգլիայի պլեչիկ։ Ես ուրեմն Ջերարդն էր հակնում այս պլեչիկներով Մայկան, այո, Դոմինիկեն Հանրապետությունում կնոջը հանգստանելուց, բայց Տեքստերը անգիր ես արել, ես չեմ հասկանում։ Տեքստերը նոշ է։ Պատկերես ուղղես ոնց է աշխատում։ Շատ։ Նարեկը քեզ կասի, որ ես ամեն ինչ մենք մի հատ տեքստ չեն գրում։ Գիտացի ասեմ մեր հետևորդներին, մեր տիկիտակայիստներին, որ ես կյանքում տեքստ չեմ գրում, տեքստ չունեմ։ Ուզեմ բոլոր իմանան, ես եթե ինչ-որ թերություններ ունեմ, ներողություն եմ խնդրում դրա համար, խոսակցական, որովհետև ամեն ինչը իմպրովիզի վրա է, այսինքն իմ ուղեղը այնքան արագ է աշխատում, պատկերացրեք, ուրիշները սցենարով չեն կարում ես ամեն ինչ անեմ, ես անում եմ իմպրովիզի վրա։ Շարունակում ենք, ես խաղում եմ։ Եվ դա իմ թերությունն է, ասեց մեր պրոդյուսեր, իմ մանկական ընկեր, իմ վաղեմի ընկեր, Նարեկ։ Ինչ անեմ Լուսնյակ, սիրելիս, ես ընտրում եմ Յուվենտուս, քանի որ ասացի։ Լիվերպուլ, Լուժան, դե դու ընտրել ես մի հատ ակումբ, որը իրականում լավագույններից մեկն է աշխարհում, եւ ուզում իմանամ, որ ֆուտբոլիստին ես, որ, ну, չասեմ, սիրում, բայց գոնե համակրում որպես ֆուտբոլիստ։ Ես սևուկներին եմ սիրում։ Սևուկ, դրա մորը ես։ Մանը սևուկներին է Լուսան սիրում, մի խոսքով բոլորդ հասկացաք արդեն, որ ես սևուկ ուլիկ սիրում, բալիկ, ինչ ես անում։ Այո, եւ ես այն մյուս սևուկին եմ սիրում։ Ավելի սիրում Քյոմուր, այո, Քյոմուր, սևը սևով, տենց հասկացողություն
կա, չէ՞, վարորդների մեջ սևը սևով, այտենց սև հին էս կլաս Քեմբրիջ, չգիտեմ, այտենց Պրիորա, Դորջար, սևը սևով, այսինքն սալոնը սևա, պատոնները սև են, արտակին տեսքը սևա, եւ սևուկներից, իսկ սևուկներից ու՞մ ես նախընտրում, չասեմ, դե ու՞մ ես հավանում որպես այտենց արագ վազող։ Մանեին, ասացի այդ տղա չես լսում։ Բայց մանեին ճանաչում ես մանը։ Բայց մենք իրար հետ ենք սովորել, ինքից փոքր ժամանակ շատ էլ պոնչի կանում, այտենց մեծ։ Մեր մանը բլոգի մանեի հետ էս։ Չէ, վազող մանեի։ Ա վազող մանեի հետ է։ Մանը բլոգ, նա քո հետ չի, այո, մենք վազող մանեի հետ ենք, ստացի ես մտ հետաքրքիր պատմություն պատմեմ, արդեն թիմս մի վարկյան ընտրեմ, մանեի հետ կապված մանեն Սադիո, ճիշտ է, Սադիո մանը կոկո, հա։ Սադիո մանեն, այո, Սադիո մանեն հազվագյուտ են ֆուտբոլիստից, քեզ եմ մի փոքրիկ ինֆորմացիա տամ, վերջերս մի հայտնի օֆիցիալ կայք կար, որտեղ հերա խոսեին, նույն ինքը շատ հարուստ ֆուտբոլիստ է, որովհետև լավ ակումբի, լավ ֆուտբոլիստ է, միլիոնավոր դոլարներ է ստանում, չեմ հաշվել աշխատավարձը բնականաբար, որովհետև չենք հաշվում մենք, բայց ասեմ, որ ինքը վերջերս նկար էին հրապարակել, որ ինքը մարզադաշտը դուրս գալիս կոտրված էկրանով հեռախոսով, ու ինքը հայտնի է շատ իր բարեգործություններով իր գյուղի հանդեպ, Սենեգալի իր գյուղերից մեկում, որտեղ ինքը դպրոցները կառուցում որպես մանկապարտեզներ, ու ինքը ասում է, այդ փողերը ես այդպես չեմ տանելու, ավելով որտեղից ես սերել եմ, որտեղից եկել եմ, որտեղ ոտաբոբիկ վազել է իրականում մանեն այն ժամանակ, դրա համար շատ լավ բաներ անում, առաջին հարվածը կատարում եմ ես։ Ես սկսում ենք Լուս ջան ֆուտբոլային հաղորդումը, մեր հաղորդում բաց թողելու համար բնականաբար հետևում եք մեր YouTube կանալիքին, մեր Cyber Hub-ի Instagram էջին, իմ անձնական էջերին, եւ դուք կիմանաք թե ինչ, այո, ինչ հետաքրքիր հաղորդում է սպասում մեզ, կունենաք նաեւ հնարավորություն շահելու jackpot-ը։ Շարունակում եք առաջ Լուս ջան։ Ջան։ Ես քեզ ճանաչում շատ երկար տարիներ, բայց կան մարդիկ, ովքեր շատ հետաքրությամբ կլսեն, թե դու երբ է սկսել օֆիցիալ գործնեությունը այս գեղեցիկ բնակավարում, այսինքն գեղեցիկը նկատում, որ մի գեղեցիկը, այո, բազմահազար գեղեցիկ բնակավարներում դու կաս, բայց գեղեցիկ բնակավար ասելով այն տեղը, որտեղ դու սկսել ես քեզ ներկայացնել որպես բլոգեր, դու չես, ավելի շատ որպես ինֆլուենսեր, որպես հաղորդավարի, որպես թոփ մոդել, որպես մարդկանց սիմուլ հանդիսացող անձնավորություն, շատ մարդիկ գիտեն, որ քեզ նայելով սկսում են պարապել, սպորտով զբաղվել, սիմուլես հանդիսանում մարդիկ սկսեն ինչ որ գովազդներում նկարվել, չգիտեմ, գնալ գեղեցկության սրահներ, իրենց գովազդել։ Ես մտի հարկ եթես լավ չի ստացվում ոսոր կոմոդ, բայց դուք մի ընկճվեք եւ գնացեք այն ճանապարհը, ինչեւ որ սրտիկ լուսոն, այո։ Այո, եւ հիմա պատասխան, թե դու այդքան խոսալու ես, դու էլ պատասխան։ Չաչանաղն ու կաչաղակ, այո, ես խոսեցի, ես պատասխանեցի, բայց ես ուզում եմ դու քո սիմուլը ինչն է հանդիսացել, երբ ես սկսել մտածել, որ դու կարող ես ինչ որ նման գործը զբաղվել, այլ ոչ թե լինել իրավաբան օրինակի համար։ Լսի, ես բոլոր իրավունքները խախտող եմ, ես չեմ կարա լինեմ իրավաբան մեկ, բայց իրականում ասեմ քեզ, իրավագետ էի որոշել դառնալ, իրավագիտական կենտրոն էի, ուղղակի մի անգամ մարշուտկայի մեջ հիշում եմ այդ օրը, գնացին գնու պետքա իջնեի Բաղրամյանի վրա 3-րդ մասը ասել մտքերով, որտեղ ավարերի ճակատամարտի մասին ամբողջ ուտքը անգիր պատասխան է այդ օրը, որտեղ բայց հետո ես գնացին հորաքրոջ մոտեի պարապում, ասի ոչ ջան կներես, ես քթփնվեմ եթե։ Սա այդ իրավագիտությունը հենց նենց չասեցի, իսկ բան, որն էր հարցում, ինֆլուենսերներ հարց։ Դե իրականում լսում եմ քեզ, բայց դու չպատասխանեցի այդպես էլ, ինչը ստիմուլ հանդիսացա, որ դու սկսես քո գործնությունը հայտնի ասպարեզում, այսինքն իմ նման ուզենաս հայտնի դառնաս։ Այո, մեռնեմ ջան։ Հիմա լսի ու շատ դիր դրա ջան։ Ահա, գնաց։ Ոչ այդ բայացը։ Так, ամեն ինչ սկսել է երևի մոդելայնից։ Եվ այդ մոդելային կարիերաները, որ սկսեցիր, ինչը ստիմուլ հանդիսացա, ընդհանրապես խիս սկսեցիր այդպես գործով զբաղվել, այսինքն ոչ թե դառնալ իրավաբան, դու ասացիր, որ ուզում ես դառնալ իրավաբան, ճիշտ է։ Իրականում ես ուզում եմ դառնալ լուրջ աղջիկ, ճիշտ ստացվել։ Զավ մի տենի շենք մի հալի ենք, ասի մնա ես լուսոն։ Ահա։ Լսի, չէ, իրականում բանը, երբ որ ես սովորում եի Բրյուսելում, շատ էին ասում։ Բրյուսելում սովորե։ Օլո։ Ես ուզում եի սովորում, ու վեր աղջիկներից մեկը շորս վերցրել էր հարսանիքի համար, բերել ու այդ օրը մենք այսինքն մնացել էր 3 տեղ։ Մի ժամանակ քիչ էր դիլմոդի Դիլնոդիլ հաղորդում կար։ Դիլնոդիլ։ Դիլ հորնոդիլ։ Այդ հաղորդումը հիշում եմ, որտե հիմա ոնց որ անցել է 20 տարի, մի քիչ հետաքրքիր է հնչում դիլ նոդիլ։ Այնպես որ անցանք առաջ, այո, ահա, եւ ինչ էր անում այդ նոդիլը։ Ու բաներ, ու 3 աղջիկ պակասում էր, 26 աղջիկ պետքա լինեին։ Որը դիշ դրախտը տեղ, հա։ 26 դրախտը, այնպես։ Հա, 26 աղջիկ։ Ու բաներ, ու գնացեք այս միամիտ անց այդ կաստինգը, դարձա երկրորդ համար այնց առաջին շարք, ոնց որ ստացվեց այնց մոդելային ասպարեզ, այդ 7 համար վերցնել ու այնց խորացավ։ Այն ժամանակ շատ ակտիվ էր
Շա գործը գործա բերում, այտենց պահա ոնց որ, հա։ Եվ գործը գործ բերեց ու հետո գնացիր, դարձար, ասենք, ինֆլուենսեր, տարբեր կազմակերպություններին գովազդեցիր, իրական բարի գործ ես կատարում, մարդիկ փոքր եւ միջին բիզնեսներին օգնում ես, որոնք ծաղկեն։ Դե իրական բարի գործ է կատարում մարդը, հասկացեք որ հա, տարբեր կամպանիաներ կան, որ շատ բզիկավորն եմ, ես ամեն մեկին չեմ ներկայացնում։ Նա բզիկավորն է։ Ես շատ բզիկավորն եմ, ես իմ մեջում տենց խոսում եմ հիմնական փորձված բաներից, կամ էլ որ հաստատ իմ վստահությունը իրոք։ Այդ որ ասում եմ փորձած թանը ամփորձ, օրս ինչ ուժեղ եմ ես Լուսնյակ, այսա փորձած թան ամփորձ մատունից լավնա, դու դրա կողմնակից ես, հա։ Իմ փորձած թան ամփորձ մատունից լավնա։ Չէ, ես ոչ չեմ սիրում, ոչ չեմ։ Ոչ թան, ոչ մատուն, հա։ Փորձած էլոս ես սիրում։ Սեվա դու։ Ահա, դա շատ հիանալի է։ Իս Բրյուսելում կպատմես մի հետաքրքիր դեպք, որը տեղի ունեցել Բրյուսելում, որտեղ այն ժամանակ, երբ որ դու ես սովորում Բրյուսելում, Բրյուսելը բավականին Բրյուսով է եղել։ Ինստիտուտքի։ Այո, Բրյուսիտուտքի վիճակ էր։ Ես ես Բոթասով աղջիկ էի իրականում շատ խելոք։ Ես Բոթասով Բրյուսիտուտքի եմ սիրել միշտ։ Ես լավ կլիներ ինձ։ Բայց հիմա դե բան չկա, հիմա այնպես հիմա մի քիչ հանգած է, չէ՞։ Մարած ապլիկացիա։ Հրաբուխ, այո։ Էրեբուսը, այո, մարել է։ Ժամանակ շատ кайֆ էր իրականում։ Ինչ էր, ի՞նչ էր զատու кайֆ։ Որտեղ բան էին անում։ Ինչ էին անում։ Մտնում էի տուալետ, հասկանում։ Wait, wait, մտնում էի տուալետ, հասկանում եմ, որ մի շորով ա եկել ինքը դասի ու տեղում տած կոժնի բան հագնում էին, իդիկունը որ փոկվելու էին։ Իսկ ու՞ր էին փոկվելու։ Ուր էին փոկվում, դա միտեղ տժալու, այն ժամանակ տենց Կրասնի զիլոնի նոստալջի, ոնց կրասնի զիլոնի նոստալջի։ Հա։ Չէ, բանի վրա։ Համույն, համույն նոստալջի։ Չէ։ Այո, ակումբներում բրյուստիտուտ եք, որ տժում էին։ Դենց ինչ լավ աղջիկ եմ ես։ Լավ աղջիկ, ասացի քո ֆուտբոլիստով դու գոլ խփեցիր, այդ շատ կարևոր է։ Բարեգործական հիմնադրամա բացել Մանեն եւ Լուսոն Դեբնակարմիկը բարեգործությունով զբաղվում, փողը բարեգործություն անում, դրա համար ռեկլամներ անում, այո, վճարովի եւ օգնում է միջին ձեռնակատերերին, իսկ Մանեն նույնը ձրի անում։ Դե Մանեն աշխատավարի պատկերացնում ես ինչքան է դու ստիպված ես անում այդ, բայց Մանեն դե ավելի տեղ չունի։ Ստիպված անում, դու ինձ հարցրել ես որ որոշի։ Ինչ ես ստիպված անում։ Ինչ, ոչ մի բան, ես ստիպված չեմ անում։ Բայց ինչ ես անում։ Ոչ ստիպված։ Որը ինչ կուզեիր անեիր, որ չես արել։ Ես հիմա կուզեի օվկիանոսի ապրում պարկած լինեի։ Այսինքն նշանակում հիմա չկար, որ այսքան խառը չլինեի օրը 4-ի վենց։ Ինչ բնիչիկ սարկում ես։ Չէ, ես ոչ մի բան չեմ սարկում, մենակ լավ սկանդալներ եմ սարկում։ Այո, նա սկանդալ։ Սկանդալային մոդել Լուսին։ Այո, սկանդալային մոդել Լուսին հերթական։ Նայ, կստացի այդ սկանդալների ոնց որ կենտրոնում ես էլ եմ Ինագդա հայտնվում։ Ինագդա։ Ինագդա տա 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 տա։ Կամ քսի ոտես էլի կա։ Ոտես։ Սկսեն նորից քննարկել։ Ահա, դե թող քննարկեն, մարդիկ փող աշխատեն, թե չէ։ Բոլոր լրագրողները անգործ չեն մնալու, մեռնում ջան, մենք ինչի՞ մարենք բա։ Այդ ամենախնդալուն գիտես, որ նա ինքերս պատտվեց մի օր չդիմաց, այս ցրցից լույս։ Դու ինքեր ունես։ Դե չգիտեմ, օրը գիտի։ Հա, ոչմ օրը գիտի, հա, դա բան էլ է, դա ծնայ, այսօր սուշի ենք ուզում ուտենք, մատեզան։ Դե օրը գիտի, հա, հաճախ կռվում ենք, հա, այսօր կռված չենք։ Այսօր նա կռված չի, դրա համար իմ հետ լավ չի, այո։ Այո։ Չնայած դա բան է, այնպես հակառակ կարծիքն էլ կա, էլի, իվենտս վարեցի եկա մոտդ առանց քեզ նիկակ։ Արա, ավարտվեց առաջի խաղակեսը, ես ջաղջախվում եմ Լուսնյակի գեղեցկությամբ, այո։ Նա ջաղջախում է, չէ՞, մեդիտացիա անում, ինչ որպես բաներ անում, բայց քանի որ ես միշտ 15 րոպե կդիմանամ Լուսնյակի այդ ինչերին, որ արեցի, just ես 15 րոպե չեմ դիմանա Լուսնյակի մեդիտացիաներին, բայց դուք կդիմանաք մեր պրոֆեսորի կանխատեսումներին, դիտեք պրոֆեսորին եւ կիմանաք ինչ top coefficient-ներ է տվել մեր գլխավոր հովանավոր, այո, Vibet-ը, եւ դուք հնարավորություն կունենաք ընդամենը խաղալ աճուկի համար, շնորհակալություն։ Բարի երեկո, սիրելի տիկիտակայստեր, այսօրվա պրոֆեսորը ես եմ, շնորհավոր Սուրբ Ծնունդ եւ ամանոր, եւ ձեր նոր տարվա նվերն է ձեր խոնարհ Ալեքսանդր Բաբասյան։ Իրականում հունվարի 1-ը բարի չէր պրոֆեսորի համար, դեկտեմբերի 31-ի գիշերը նա շատ է խմել եւ փոխարինում եմ նրան ես, նրա օգնական Արմանը։ Իսկ հիմա անցնենք մեր բուն գործին, այսինքն փող աշխատելու ունեն, այնպես որ թռնում ենք սերիա, տեղի կունենա Ինտերլացիո խաղը, այնտեղ խելիքը մարտահրավերությունը տեղի կունենան, որտեղ իրանք միշտ իրար հետ տենց են, դաշտում ֆուտբոլիստները կպակասեն եւ բնականաբար արդեն ավելի հեշտ գոլեր կխփվեն, այնպես որ top ստավկա 2.5-ից բոլշը, այսինքն կխփվի 3 կամ ավելի գոլ, 1.53 կայֆից են։
Անցնում ենք հիմա Պրեմիեր լիգայի շարքերով, տեղափոխվում Մարախլապատ Ալբիոն, West Ham Norwich, դե Norwich-ը ինձ կարգավիճակում է գերելա 42 հատ գոլ, ով հասնում չփխումա, այնց որ հասելա West Ham-ի հերթը չփխելու, ստավկա -1.5 ֆորա, 1.75 կոեֆիցիենտ, որ երկու գոլի տարբերությամբ West Ham-ը կչփխի Նորվիչին։ Իսկ հիմա տեղափոխվում ենք Լիգա 1, Ֆրանսիայի բարձրագույն լիգա, Տուրի գլխավոր խաղ Լիոն ՊՍԺ-ը, եթե ֆուտբոլասերները կհիշեն, ՊՍԺ-ը Լիոն խաղը շատ հետաքրքիր էր եւ Լիոնը շատ լավ էր խաղում։ Ունենք տրավմա Նեյմար, Դիմարիա, բայց ունենք դաշտում Մեսսի եւ Մբապե, այնպես որ խաղը 2.5-ից ցույց է, որտեղ բնականաբար երկուսն էլ գոլարատ ֆուտբոլի սիրահարներ են, 1.50 կոեֆիցիենտ։ Իսկ հիմա ուշադրություն հասանք Ֆրիբեթերին, դե որ ես եկել հասել եմ ստեղ, բնականաբար հենց չեմ եկել։ Փոխում եմ Ֆրիբեթերի պայմանները, նոր Ֆրիբեթեր, նոր պայմաններ։ Այո, ուրեմն պայման առաջին մեր YouTube-յան վիդեոն պարտադիր կիսվում է ձեր Facebook-յան էջում։ Պայման 2-ս՝ մեր YouTube-յան եւ մեր Facebook-յան էջի վիդեոյի տակ դնում ենք կոմենտարիա պլյուսի տեսքով։ Պայման 3-րդ՝ ունենում ենք vbet.am վերիֆիկացված հաշիվ։ Եվ մեր բոլոր պայմանները կատարելուց հետո դուք հնարավորություն կունենաք մասնակցելու 3 հատ 20,000 դրամական Ֆրիբեթի խաղարկությանը, որտեղ հաղթողը կընտրվի պատահականության սկզբունքով։ Ու հիշեք, մեր ամենակարևոր պայմանը Facebook-յան օգտատերը պարտադիր պետք է ունենա մինիմում 50 ընկեր, ունենա 10 հատ share, այսինքն կիսված ցանկացած նկար եւ բնականաբար պրոֆիլը լինի բաց, որ մենք ներթափանցենք ներսը։ Չենք մոռանում մեր կարևոր սկզբունքների մասին՝ like, share եւ խաղում ենք հաճույքի համար։ Ինչ տիպի պիտի մարդը խմի մի օր, որ միջով ամսի 8-ը չդզվի։Ինտրիգներ ենք տալիս։ Այդ ընկերը ով է, անունը չտվեց ինքը։ Նա իվենթը վարեց ու եկավ իմ մոտ։ Հիմա դե դուք եմ գնացեք ու մտածեք։ Հա, բայց ով է քեզ գարանտացրել, որ քեզ ինձ հետո իր մոտ չեմ գնալու։ Ահա։ Ուրեմն գարանտիան տվելա Մեռնեմ ջանի։ Ես всё-таки, всё-таки ես, էլի։ Դե գարանտիա, որ ստեղից գնամ իր մոտ։ Հա, ես ոնց որ բանը GPS-ը եմ դրել, այտենց GPS-ը եմ դրել եւ հետեվում եմ Լուսնյակին, բայց իրականում այնց հետաքրիր է, երբ որ քնարկում են մի մարդու, ում որ դու ճանաչում ես մոտավորապես 20 տարի, ես շատ եմ սիրում, որ ինձ քնարկում են, ես որ ասում քո մասին չխոսան, բայլու մասին խոսան, այսինքն իմ մասին չխոսան, այլու մասին խոսան։ Ես լավ է, ես իրականում սիրում եմ, որ խոսեն։ Գժվում եմ, ինքը պաշտում եմ։ Լավ չի մոտ։ Ասես որ 4 դիշեր ես վարվում ա, այնպես ուրախանում եմ ես, էլի, ուրեմն իմ մասին խոսում են, այդպես տատական ադատ կա, չես մոտ շատ վարվում, քո մասին բամբասում են, իմ մոտ 2-ը չի վարվում, 4-ն ա վարվում միշտ, դրա համար իմ մասին ուրեմն շատ են խոսում։ Բայց չեմ հասկանում, ինձ ինչ են ասում սկանդալային, որտեղ ես ընդհանրապես սկանդալներից հեռու եմ իրականում։ Ոչ մի անգամ։ Սկանդալը ինչ կլինի։ Ամենամեծ սկանդալը եմ հլա ասա ինձ, մի հատ օրինակ, հիմա քո կյանքում որ եղելա, որ դու իրականում կամ քեզ դուր եկի կամ դուր չեք ընդհանրապես։ Չու մի սկանդալ ասա։ Մենք Հայաստանում էլ ինչ որ վիդեո է դրել topless։ Ահա։ Բան վիդեո է դրել, շատ երկար։ Ինչ վիդեո։ Հլա ասա, ես հա վիդեոները տեսել եմ, այդ մեկը չեմ տեսել, ասա։ Եկ որտե՞ս գնաց, հավասար ծանոթ։ Հաու, օհո, օհա։ Օրոհ, օրոհ։ Պարզումա լուսոն, բացի այն ամեն ինչից։ Արա խեմ, ուզում ես ինչքան հին եք մեկ որ լուսո եմ ասում։ Լուսնյակը, այո, ինչքան տարի եմ ճանաչում, եկեք կարող ենք 2-0 կրի։ Այս հենց այն օրիորթա պնդիչը, այո։ Երբ ժամանակին չի պնդում։ Այո։ Այդ դոդ։ Լավ, ուրեմն ինչպես ասում, հին օրիորթա պնդիչը, որ ժամանակին չի պնդում, 2-0 այսօր պարտվում է Յուվենտուսով Լիվերպուլին։ Դե մի հատ լավ պարտվի, հանգիստ գնամ։ Այո, գոյեմ լավ պարտի գնամ, հանգիստ որ քնեմ, էլի։ Այսօր քնել չկա։ Ահա, այսօր կիրակի ինչ քնել։ Լուսնյակն այսօր գրելա, գրելա։ Դե Լուսնյակ։ Ջան։ Գրածդ մի հատ ամենը հետաքրիր բանն ասա, իրոք որ տենց խոսացել են քո մասին։ Դե իսկ ես միշտ հետևում շատ բաներ գիտեմ, բայց կան հետևորդներ, որ քո մասին շատ բան կա չգիտեն։ Ինչո՞ւ մի բան պատմի, որը մեզ այնքան հետաքրքիր լինի, որ ասեն իրոք տես Լուսնյակին ջան։ Ո՞նց մի հատ խնդալու դրվագա է, էլ ես հետաքրքիր արդեն խնդալու է, հա։ Այո։ Հետո իմացա, որ այդ աղջիկը փաստորեն մեր բարեկամի հարևանուհին է։ Մոտ են, էլի բարեկամական։ Մոտ են, ինչ են։ Մոտ։ Հա։ Դու ո՞նց քեզ գերել ես, ի՞նչ ես անում, ո՞նց ես անում։ Ես ես բաները գոլ եմ մտնում։ Ի՞նչ ես անում։ Մագիցկի նիհանյանյա։ Այո, բանը գոլ եմ մտնում, նայ։ Պաշտպան գոլ կան ես։ Հաստում ես ես աղոտ բաններ։ Մեդիտացիա ես անում, հա։ Հա, լա, քեզ։
Իմ հնդիկ ընկեր, հա։ Դու գնում ես, երբ որ ես հասնում։ Դու մեդիտացիա ես անում, ես երեք պաշտպանում եմ թուլանում։ Դե հելաս այդ հարևանի աղջիկ, էր թե չէ։ Ես ինչ ստուգեցի։ Հա, չէ։ Ստացվել։ Բա հետո։ Հələ պատմի։ Դե աղջիկ, ահ, բալա։ Ես էլ հասկանում եմ, դու մերակ ինձ դու չես կարում շեղել, ես էլ եմ կարում քեզ շեղեմ։ Քանի որ դու երկար ու ձիգ տարին իրար գիտենք։ Ասա դե։ Ինչ, հա, բանը սեղանի շուրջ նստած ենք։ Սեղանի շուրջ հրաշալի է, ասես սկիզբը։ Այս աղջիկը ինչու խոս գնաց բլոգերների, ինֆլուենսերներից։ Համար դա ախպերական բան ասա, կարևոր պատմություն։ Բլոգերը ինֆլուենսերի տարբերություն, ես չգիտեմ, տես այդ Instagram-ում կամ ես եմ տարբեր գովազներ անում, բայց չգիտեմ տարբերությունը։ Եթե ես չեմ սխալվում, բլոգերը այն մարդնա, չէ, հաճախ։ Բլոգերը այն մարդնա, ով ունի բլոգ։ Ինֆլուենսերը մարդն է, դա ինչ-որ իր կայքը, որով ինքը զբաղվում է, որով ինչ-որ լուսաբանումներ է անում, կամ ինչ-որ բաներ է ներկայացնում իր բլոգում։ Դու ինչ ես անում։ Ես ինֆլուենսեր եմ, ես բլոգեր չեմ, որտեղ ոչ վլոգեր, բլոգեր չեմ, ոչ բլոգ ունեմ, ոչ բլոգ, ես ուղղակի ինֆլուենսինգ եմ անում, այսինքն նպաստում եմ, որ ինչ-որ ապրանք վաճառվի, կամ ինչ-որ ապրանք հասանելի դառնա մարդկանց, իրանք իմանան, այսինքն ինֆլուենս եմ, իմ ներուժն եմ ունենում այդ ամենը։ Որ ինչ ներուժում ես։ Կարող է դիդերդի, սուխոյ ինձ գնամ ստեից։ Այս։ Հա, բայց ձյոգ ես, նայ հետաքիր հավասարություն կա, նայ, երեք անգամ դու, մի անգամ ես։ Հա, շատ ճիշտ է։ Շատ ճիշտ է։ Արդար, հա։ Երեք անգամ Լուսնյակը, մեկ անգամ ես։ Նայք արդարություն դաշինք, այո։ Հիմա Լուսնյակը կդառնավեց, դու տենցել կմնաս մեկ։ Դե քանի որ այտենց դու զմես ինձ դաժան դաժան պատճես ու մենակ քո մասին մտածես, շարունակի այն ինչ էր անունը, բլոգ եւ ինֆլուենս։ Դե ոչմ, ես քեզ ինֆլուենս արեցի։ Վեց անգամ ինֆլուենս մեկ հաղորդման ժամանակ։ Չգիտեմ իրականում ինչքան լավ էր իրեն, բայց ինձ անգամ մեկ հարված եմ կատարել դարպասի եւ մեկ գոլ եմ խփել։ Հա։ Այո, ահա գնացին։ Էլի պատմությունը պատմում, շատ հետաքրքիր է։ Այդ աղջիկը է, հա։ Այս աղջիկը ինձ ինձ ախոս գնում, երբ որ ուղիղ մազրուեջի ճանչես, որ դա ես եմ։ Հա։ Լուսնյակ, ասում ես, ո՞ւմ եք սիրում բլոգերներից ինֆլուենսերներ, այս աղջիկում նա Լուսնյակ կա։ Ինձ անգրոն գետն է։ Ու նայմա դեմքիս, չի հասկան, որ դա ես եմ։ Ոյ, դաժանիք։ Անգլեգետի մեկ, ես վերջից ու գնում եմ այդեմ, պատմում եմ շատ ցած խնդալ այդ սիտուացիան, ասում են ինձ անգրոն գետն, ասում են տեղը 3 անգամ վիրահատած։ 3 անգամ ներքև նայում եմ վերև։ Քո տամերից 3 անգամ, հա։ Ասում եմ, ուժելի այդքան անգրագետ եմ, որ 3 անգամ վիրահատել եմ, ոչ մի բան չի փոխվել։ Ոչ մի մասշտաբներ ձեռք չեմ բերել, մեկ էլ աղջիկ ասում եմ, գիտեք, չէ, ես Լուսնյակին ճանաչում եմ իրականում, ասեմ, ինքը տենց շատ լավ սովորած, կարմիր իր դիպլոմով ավարտած աղջիկ է, էլի։ Բրուսլինգ է արել։ Հա։ Բանը, ասում եմ, այս ճիշտ ես ներեց։ Ասում եմ, բանը, ասում եմ, ինքան մոտ ենք, ասում հա շատ կներեք, ասում եմ, որ նեղացրի, բայց դե հա էլի, դե իմ անկեղծ կարծիքն է, ասի, պրոբլեմ չկա, ասում եմ, ոքի ինքան մոտ ենք, մին միասին ենք քնում ամեն գիշեր։ Ոախ, դզես հետո։ Ես նայում եմ ինձ։ Մտածման Լուսնյակը ես չէ։ Ուրեմն մի բան կա, այդ ամեն ինչի այդ մեկտեղ մի հատ աղջկա հետ է քնում, ասես թե արդեն։ Ես էլ Լուսնյակը ես եմ, ճիշտ ասած։ Ասել ես։ Ինչ արես։ Լուսնյակը ես եմ, ես հիմա շատ բան բարյաջող քնում եմ ամեն գիշեր, զարթնում եմ անգրագետ չեմ զգում ինձ ոնց որ թե։ Հա։ Ու ոնց որ թե։ Ինքը ոչ չզգաց իրան։ Նա քիթնա վիրահատած 3 անգամ, չէ՞, դա կարում է այդ բան։ Բայց հա կոմոդ ամեն ինչ 3 անգամ, նա 3 անգամ վիրահատել է, 3 անգամ Ոչ, ես 3 անգամը բան, այս դրա մի արա, ես այդ 4-5 է դառնում։ Բան չմնա 4-5-ին կստացի, այո, բա։ Դե հարցը գիտես ո՞ն, այդ բոլորս հասկանանք, որ վերջիվերջո կրթություն, դաստիարակություն, այդ ամեն ինչը ամենակարևորն է այս կյանքում, եւ եկեք չբամբասենք ոչ մեկս ոչ մեկից, այնքան հետաքրքիր է, որ Facebook կամ մեկ սոցիալական կայք մտնելով սկսում են մարդիկ բամբասել մեկը մեկից, բայց իմացեք, որ այտենց չի իրականում, ինչ որ դուք եք պատկերացնում, հա, եկեք բոլորս սիրենք բոլորին, ոնց որ ասենք մենք այտենց սիրում ենք իրար, բոլորս եկեք սիրենք, ես իմ ընկերներին, մեր ընկերները, մեր ընկերներին, այնքան հետաքրքիր է, կարելի անդադ բամբասել, անդադ վատաբանել, հիմա մարդ, որը քեզ չի ճանաչում, այսքան Ռոնալդո, քեզի ված բաներ ասել, ված բաներ ասել։ Ես ուզում եմ նաև երկու բար գոնը, երկու նախադասությամբ sense խոսած քո գործնական մասին, ինչ պլաններ ունես, կա հետաքրքիր մի բան, որի մասին դու կուզես խոսանք իրար հետ, մեր հետևորդները իմանան քո մասին, ինչ նոր բան ունես։ Բացի այն ամենից, ինչ որ դու զբաղվում ես, դա բոլորը քեզ գիտեն։ Լսի, եթե գործնական առումով բանդրադարձ անենք,
Շուտով միած սիտքոմ, նու երկու սիտքոմում եմ լինելու իրականում, հունվարից կսկսենք մենք նկարահանումները, տենց շատ պրոֆեսիոնալ անձնակազմը, թիմա, ուտերս կա Հայաստանում տենց, հա, շատ պրոֆեսիոնալ։ Հավատա մեջներից ինչքան պրոֆեսիոնալ ընտրել ես մեջներից, հա, ալլա իրանց, հմմ։ Բան, դու չկաս, դու չկաս։ Չէ, որ պրոֆեսիոնալ ես ինչ գործ ունեմ ընդ Բանը, տենց էլի, դե դու գտես կներես, նարցիս ես։ Հա, ես իմ հետ եմ քնում, ես էլ իմ հետ քնում, ասեմ մանը։ Չոք երարոստական երեկ ֆիլմ չնի չես նիկա։ Այո, երեկ։ Հա, մեկ էլ միատ հաղորդում շուտով կվարեմ, երկու առաջարկում են, մեկ երևի չեմ ընդունում, ասով գնամ, այդ էլ շուտով, չեմ ուզում իմա ռիվլ անեմ, ասեմ ինչ ա լինելու։ Ռիվլ, ինչ-որ նոր այդ տերմին է օգտագործում, այո։ Բանը նայց որ ասի անգլերեն իվենտից եմ գայց, որ անգլերեն Քանի որ Լուսնյակը պլանավորել էր 6 անգամ ինքը գոլ խփեր 1 անգամ ես, իր ամոչ ստացվեց, ես են հիասթափացրեցի եւ 3 անգամ ինքը Բայց դու ինչ գիտես այդ 3-6 չէր։ Դե ինձ հետո ոնց որ կարա լինի 3-6, այո, դուբլում ենք։ Ես քեզ եմ բարձրացնում, դու պիտի ուրախանաս, ասում ես 6 Նա դուբլեց, այո, եւ 3-1 հաղթեց իմ ընկեր Լուսնյակը։ Շնորհակալություն լավ հաղորդման համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ հաղթանակը ինձ տալու համար։ Այո, ես տվեցի հաղթանակը Լուսային, իսկ դուք հետևեք մեր բոլոր էջերին, հետևեք եւ կիմանաք, թե ինչպես կարող եք տիրանալ մեր ջեքփոտին, ջեքփոտը, քանի որ ես հաղթեի, թե պարտվեի, միևնույնը որպես օրիորդապնդիչ ես էի նետելու այդ 10,000 դրամը։ Սա մեր ջեքփոտն է, ամեն 5 հաղորդում մեկ խաղարկում ենք, հետևեք մեր Cyberhub-ի Instagram-ն էջին եւ դուք կիմանաք, թե ինչպես կարող եք տիրանալ մեր ջեքփոտին եւ շայլ լիքը free bet-եր։ Շնորհակալություն։